Բարև ձեզ, դուք հայլու առաջ եք, ձեզ հետ է Անժելա Թովմասյանը, մենք այսօր հեռավար կապի մեջ ենք, մեր զրուցակիցն է պետական կամերային երաժշտական թատրոնի տնօրեն Ռիփսիմե Առաքելյանը։ Բարև ձեզ Տիկին Առաքելյան։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալ եմ, որ ընդունեցիք իմ հրավերը, մենք մեր ես հետագա զրույցը պետք է շարունակենք, հա, դիմակներով։ Ինչու որոշեցի ձեզ հետ զրուցել, որովհետև շատ ուշագրավ 1-2 հայտարարություն արեցիք, ուզում եմ սկսել սրանից, իմ հարգարժան վերադաս, այս պարագայում ԿԳՄ փոխնախարար Արա Խզմալյանի մասին էր խոսքը, հանրային ռադիոյի եթերում փչելա ու փչումա, հիմա հարց է, այդ ինչ փորձագետների խումբ է եկել, որ շրջել է բոլոր թատրոններով և նման եզրակացության է եկել, նման բան է ֆիքսել։ Եկեք մի փոքր բացենք, հա, մեր հեռուստադիտողների համար, բանը նրանումն է, որ գրեթե 1 ամիս, ամիսուկես 2 ամիս թատրոնները հեռավար կարգով աշխատում էին եւ փոխնախարարը հայտարարեց, որ մի քանի թատրոններ առանձնացրեց, ասաց, որ այս իրավիճակում մենք հասկացանք, թե հատկապես որ թատրոններն են լավ աշխատել։ Դուք էլ շտապեցիք այսպիսի գրառում անել եւ այլ տիպի գրառում անել, հարցազրույցներ տվեցիք եւ ասացիք, որ ցավոք սրտի մենք փոխնախարարի ընկերը չենք, այսինքն այստեղ ակնարկում եք, որ փոխնախարարը առանձնացրել է միայն իր ընկերների թատրոնները։ Խնդրեմ, մի փոքր բացեք, հետո կոնցնեմ հարցերին։ Շատ լավ, դիմակի մասին, նախ առաջին մասին անդրադառնամ, ես դիմակ բնականաբար այս պահին չեմ կրում, տան պայմաններում, հասկանում եք, իհարկե փորձում եմ այդ օրենքի բոլոր տարին համապատասխան դրսում ինձ դրսևորել եւ նաեւ դիմակ կրել, սակայն այս դիմակային ամբողջ խրախճանքը, որը մեր երկրում տեղի է ունենում եւ նաեւ երեք տեսանք, թե ինչ նոր նախագիծ են ազգային ժողով ուզում տանել մեր մեծամասնություն հանդիսացող իշխանության ներկայացուցիչները, այս դեպքում արդեն 10,000 դրամը դարձնում են 20,000 դրսում, այնուհետև ներսում 50,000, ինչ որ այսպես մի խայտառակ իրավիճակ է ստեղծվում դիմակային տուգանքների, սակայն փաստը ցույց է տալիս, որ այս կրիր դիմակ փրկիր կյանքեր կարգախոսը այդպես էլ չի կարողանում ոչ փրկել կյանքեր, ոչ էլ կարողանում է կանխել համաճարակը մեր երկրում եւ ես ինքս ասեմ, թե ինչու եմ տանը, այդ մի համաճարակի զոհել ես եւ իմ ընտանիքն ենք դարձել եւ փառք Աստծո ամեն ինչ նորմալ է ընթանում եւ մեկ շաբաթից արդեն երևի թե այս մեկուսացումից դուրս կգանք այն դեպքում երբ որ նույն կերպ հետևում էինք կարգին, օրենքին կրում էինք դիմակ եւ երևի այն բացառիկ ծնողներից մեկն եմ եղել, որ մաքսիմալ ուշադրություն եմ դարձրել հիգիենայի բոլոր պարագաներին եւ երեխաներից դիմակները օրը մի քանի անգամ փոխել եմ տվել, այս այն, բայց ահա տեսնում եք, որ որևէ բան այդ դիմակը չկանխեց եւ մենք բոլորս հայտնվեցինք այդ հորձանուտում, այդ թիրախում։ Սա ուղղակի այսպես նախաբան, կներեք դիմակի շարունակություն որպես։ Ես դիմակների մասին խոսեցի, ես 1-2 հարց ունեմ, հետո կանցնենք թատրոնին, հա։ Շատ լավ։ Ես ասեմ, որ նախարարի հետ կապված էլ բավականին կոպիտ սուր գրառումներ եք արել, որպես ցինիզմ եք, հա, որպես Այո, առողջապահության նախարարի մասն է խոսքը, հասկանում եմ։ Գիտեք, այս տղան արդեն բոլոր գեզրերը հատել է, այս տղան եմ ասում, այս երիտասարդ բժիշկը, որը ոչ պրակտիկ բժիշկ է եղել, ոչ էլ, չգիտեմ, հա, փորձառություն մեծ ունեցող պետական կառավարման համակարգման առումով, եւ մենք տեսնում ենք, թե ինչ խայտառակ իրավիճակում հայտնվեց նաեւ մեր երկրում այս հակահամաճարակային վիճակը, այս ճգնաժամի պայմաններում կառավարումը եւ այո, այս տղան առողջապահության նախարարի պաշտոնը զբաղեցնող զբաղված է ուղղակի ցանցառությամբ սոցիալական մեդիայում լկստվելով եւ ես երեք նաեւ էլի լրատվամիջոցներից մեկին ասի եւ շուլուխներ եւ հումորներ անելով։ Այո, սա ցավալի իրողություն է, որ այսօր մի ամբողջ ոլորտ տրված է այս տղայի հովանու ներքո եւ փառապանց կերպով մենք բոլոր հաղթական աստիճաններով վեր ենք բարձրանում եւ դիմակ կրելով եւ փորձելով կյանքեր փրկել, որը մեզ մոտ ցավոք չի ստացվում, աշխարհում մենք զբաղեցնում ենք առաջին հնգյակում մեր պատվավոր հորիզոնականը, իսկ տարածաշրջանում ոսկե մեդալակիրն ենք ցավոք սրտի եւ առաջին հորիզոնականն ենք զբաղեցնում այս խայտառակ համաճարակային իրավիճակում գտնվելով։ Բայց մեզ հուսադրել էր ասելով, որ մենք իրավիճակը պայթյունավտանգ չէր, որովհետեւ կանխատեսում էր 30,000 վարակակիր, բայց մենք ունեցանք 27,000։
Անժելա ջան, սա ուղղակի չգիտեմ, էլի, ցինիզմի գագաթնակետն է, ասում է, խնդիր չկա, մենք էլի 3000 մարդու տեղ ունենք, էլի, այսինքն էս ինչ մոտեցում է, առհասարակ ինչպես են վերաբերվում այս ամեն ինչին։ Եվ դրան զուգահեռ այս տղան ժամանակ ունի անընդհատ Facebook-ում գրառումներ անել, դուք հիշում եք այն հայտնի տխրահարճակ պատմությունը, որը օրեր առաջ եղավ, երբ կորցրել էին տատիկի դիակը, եւ դրանից հետո, երբ արդեն բոլորը իմացան եւ տիկին Նայրա Զորաբյանն էր այս մասով բարձրացրել աղմուկ, քանի որ այդ ընտանիքը դիմել էր իրեն որպես մարդու իրավունքների պաշտպանության հանձնաժողովի նախագահ եւ հիշում եք թե ինչպես արձագանքեց այդ նախարարը անգամ կես բառ չցավակցեց գոնե այդ ընտանիքի անդամներին որ այսպիսի խայտառակ միջադեպ է տեղի ունեցել այդ ընտանիքի հետ այլ Facebook-ում ինչ որ քաղաքական խնդիրներ է լուծում ուղղված Զորաբյանին սա ուղղակի ցինիզմի գագաթնակետն է Այդպիսի մեկ այլ դեպք էր եղել բայց բարեբախտաբար այդ հարազատները չգիտեմ ինչի որոշել էին բացել եւ տեսել էին որ իրենց հարազատը չի եւ երբ որ փորձել էին գտնել վերադարձնել իրենց այնտեղ ասել էին դե ինչ մեծ աղմուկ եք բարձրացնում ինչ տարբերություն նրան այնտեղ նա այստեղ այսինքն այսպիսի բաներ են եղել դա միակ դեպքը չէր ինչեւ է գանք թատրոնին եւ փոխնախարարի այս հայտարարություններին ինչն էր ձեզ զայրացրել էր որ ձեր թատրոնը չէին նկատել եւ ինչ է կարծում ինչով էին առանձնացել այն 3 թատրոն մի քանի թատրոնները որ առանձնացրել էր Արա Խզմալյանը Գիտեք, ամեն ինչ աշխատանքային հարաբերություններում շատ նորմալ ընթանում էր եւ նաեւ այս ճգնաժամային իրադրության մեջ մեր թատրոնը, կոնկրետ Պետական կամերան երաժշտական թատրոնը շատ ակտիվ աշխատել է եւ անգամ անմիջապես իրենց ցուցումների ներքո բոլոր խնդիրները կատարել է, եթե այսպես ասենք, եւ 7-8 ներկայացում on-line հեռարձակել, այսինքն ինչ կարող էր անել այդ ընթացքում թատրոնը, հա, երբ որ պետությունը ինքը չգիտեր թե ինչ է անում, երբ որ դեռևս մարտի 1-ին մեր երկրում կորոնավիրուսի առաջին դեպքը արձանագրվել էր, բայց մեր պետությունը զբաղված էր մինչև ամսի 13-ը այոյի քարոզարշավ անելով։ Իսկ թատրոնները ինչ պետք է անեին այս դեպքում, երբ որ մենք չունենք նաև այդ հակաճգնաժամային ծրագիրը։ Մեզ որևէ մեկը նույն մեր գերատեսչության կողմից չէր տրամադրել, որ եկեք այս կարգով մենք պետք է սկսենք աշխատել, այսպիսի հակաճգնաժամային պրոյեկտներ պետք է իրականացնել։ Ինքնակազմակերպման վրա է եղել, հավատացեք, եւ դուք ինձ լավ եք ճանաչում, մենք նաև լրագրող գործընկերներ ենք եղել տարիներ շարունակ։ Ես այդ մասով շատ ակտիվ մարդ եմ ինքս եւ իմ թատրոնի գործընկերներն էլ բարք ու պատիվ իրենց մենք շատ արագ այսպես կողմնորոշվեցինք, կազմակերպվեցինք եւ լավ էր որ գոնե տեսագրած ներկայացումներ ունենք եւ այդ տեսագրած ներկայացումները շատ արագ այսպես դինամիկ փաթեթավորմամբ ներկայացրեցինք on-line հարթակում ինչ պետք է աներ թատրոնը սրանից ավել ել չեմ ասում գրաֆիկ դիզայների միջոցով ամբողջ այդ փաթեթները դիմակներով գրաֆիկաներ ակտիվություն դիտելիություն այդ ամբողջը դրվում էր սոցիալական մեդիայում գումարով հա Facebook-ում որպեսզի ավելի այսպես գովազդային տարբերակով սփռում ունենար եւ նույն գերատեսչությունը նաեւ ասում էր որ բրավո լավ եք աշխատում ինչ լավ է որ արագ կողմնորոշվեցիք կատարեցիք եւ այլն ես մա չեմ ուզում ինքնագովեստով եւ ինքնագովազդով զբաղվել դա փաստ է իրողություն է որը այս պահին էլ արկա է միայն առաջին ներկայացումը որը մենք ցուցադրեցինք Տերն ու Ծառան նույն օրվա ընթացքում 26000 դիտում ունեցավ ինքներս էլ զարմացանք ասինք ուրեմն մարդիկ տանը նստած են եւ իսկապես իրենց հետաքրքիր է այս ձևաչափով թատրոնի հետ առնչվել իհարկե թատրոնը եւ on-line-ը դուք հասկանում եք չէ սա սարերի եւ ձորերի մի խայտառակ համադրություն է բայց տվյալ իրավիճակում լուծում գտնելու համար ուղղակի այսպես օպտիմալ տարբերակ էր որ կարելի էր այս մեկ ամսում ուղղակի իրավիճակում կողմնորոշվել եւ ակտիվ ինչ որ աշխատանք տանել անուշ ներկայացումը 46000 դիտում է ունեցել իհարկե շատ լավ է բայց միևնույն է դու ներկայացումը թատրոնը դա կենթանի արվեստ է դու չես կարող այդ ամբողջը ներառել NL սոցմեդիայում Facebook-ում եւ ասել որ մենք տենց շատ ուժեղ գործով ենք զբաղված ով ինչպես կարողացել էր այդ ընթացքում աշխատել էր եւ հիմա ինչ ստացվեց անդրադառնամ բուն հարցին Արա Խզմալյանը մի քանի օր առաջ Ամեկ+ լրատվամիջոցին հարցազրույց է տալիս եւ ասում է որ գիտեք մենք այս հակաճգնաժամային ընթացքում հասկացանք թե որոնք են այն շնորհալի կրեատիվ այսպես պոտենցիալով ես հոմանիշ բառեր եմ ուղղակի օգտագործում որտեվ այլևս չեմ հիշում ինչ է ասել բովանդակությանն եմ էլի ուզում անդրադառնալ որոնք են այն թատրոնները որոնք կարողացան այս հակաճգնաժամային ընթացքում իրենց ճիշտ դրսևորել եւ մենք սրա արդյունքում նաեւ հասկացանք թե որ թատրոններն են որոնք այսը լավ եմ հիշում կենսաթոշակային հոգեբանության пассив մարդիկ եւ пассив թատրոններ այսինքն
Ինչ չափորոշիչներ։ Ես դրանից հետո ուղիղ եթերում իմ Facebook-յան էջում լայվ մտա եւ ասի ինձ ուղղակի հետաքրքիր է թե նախարարությունը, ես կարծում եմ, որ դա նախարարության մոտեցումն է, եթե կոնկրետ սա Խզմալյանի անձնական մոտեցումը չէր, հա։ Դուք կարծում եք, որ մենք բոլորս пассив կենսաթոշակառուի հոգեբանությամբ ապրող եւ աշխատող թատրոններ ենք եւ մեզ ուղղակի այսպես աշխատավարձ են իրենք շնորհում պետական սուբսիդիայով, իսկ մենք ոչինչ չարեցինք այդ ամիսներին։ Իսկ ով չարեց։ Ես չգիտեմ կոնկրետ ով մնացած թատրոններում ինչպես է աշխատել։ Ես խոսում եմ մեր թատրոնի անունից եւ ես խոսում եմ մեր թատրոնի կատարած աշխատանքներից։ Որևէ մեկը մեզ չի կարող ասել, որ մենք հակաճգնաժամային ընթացքում մեզ վատ ենք դրսևորել եւ վերջի վերջո ինչ հնարավոր էր եղել արել ենք։ Իսկ այն թատրոնների մասին, որի մասին բարձրաձայնեց պարոն Խզմալյանը, ես ուզում եմ ասել իմ հարգարժան գործընկերներն են, փառք ու պատիվ իրենց, որևէ խնդիր չունեմ, այնտեղ ներգրաված էր մայր թատրոնը, տիկնիկային թատրոնը, համազգային թատրոնը, պետք է անպայման նաև ազնիվ գտնվել եւ ասեին, որ այդ ճգնաժամային ընթացքում, այդ 1-1.5 ամսվա ընթացքում ծրագրեր իրականացնելու համար իրենք այդ թատրոններին նաև ֆինանսավորել են, որ իրենք հակաճգնաժամային ծրագրեր անեն։ Պետք է հանուն արդարության նշեին իրենք սա։ Երեք թատրոնին էլ, որ թատրոնները որ նշեցիք, հա, մայր թատրոն։ Այո, արվել են, որովհետև մի քանի պրոյեկտներ արվեցին այդ թատրոնների հետ եւ ասեմ, որ ամբողջ նախարարությունը լծված էր գովազդելու այդ նախագծերը, որը հակաճգնաժամային այդ շրջանում, այդ առաջին 1-2 ամսվա ընթացքում սոցիալական հարթակներում եւ եթե չեմ սխալվում նաեւ հանրային հեռուստատեսությամբ դա եթեր է հեռարձակվել եւ այո, աջակցությունն է եղել նախարարության։ Մնացած թատրոնները դիմել եք, որ այդ ծրագրերի մեջ նաև ձեզ ընդգրկեն, թե անկեղծ ասած մենք չենք էլ իմացել, որ այսպիսի փաթեթներ են իրենք վերցնում կամ ստանում կամ առաջարկներ կան։ Եթե ես մտածում եի, որ հակաճգնաժամային ընթացքում ինչ ֆինանսավորում է այս դեպքում, հա, մարդիկ արդեն գոնե որ մեր պետական աշխատավարձը տալիս են պետբյուջեի վրա, մտածում ես դու ինքդ պետք է այդ գաղափարներդ գեներացնես եւ ինչ-որ լուծումներ գտնես, սպասելով, որ այ հիմա թատրոնը կբացվի, իսկ մենք այս տարին պլանավորել ենք 4 պրեմիերա, հասկանում եք, որի ամենախոշոր նախագիծը, որի մասին նաև մենք անընդհատ լրատվամիջոցներով գովազդել ենք, այսպես ասած, նախագովազդային արշավը արդեն սկսված էր, դա Հայոց ցեղասպանության 105-րդ տարելիցին նվիրված մի շատ հրաշալի ներկայացում էր եւ արդեն իսկ պայմանավորվածություններ ունեինք Միացյալ Նահանգներ, Լիբանան, որ պետք է նաև արդեն հյուրախաղերով հանդես գանք այնտեղ։ Այսինքն դա լինելու էր մեր տարվա ամենամեծ պրոյեկտը, որի մասին ես տեղյակ էի պահել իրենց, որ մենք այսպեսի նախագիծ ունենք, բայց ամեն ինչ ինչպես տեսնում եք Պարոն Խզմալյանի հետ, թե ինչքանով է ազնիվ, եթե դուք ֆինանսավորում եք, լրացուցիչ ֆինանսավորումներ եք հատկացնում այդ թատրոններին, հետո փորձում եք առանձնացնել եւ մյուսներին ծերակույտեր մոտավորապես այսպես։ Այո, ես ասեցի դա հենց եւ շատ կոռեկտ, գիտեք, ես ուղղակի ասի, ես ուզում եմ հասկանալ, լավ եք արել ֆինանսավորել, այդ մեր գործընկեր թատրոններն են, շնորհալի մարդիկ են այնտեղ աշխատում, հարգարժան գոլեգաներ են, բայց եթե մի փոքր նաև կոպիտ էիք ասել, այ բան վերադասը, բան ինչ որ հեգնանք է։ Վերադասի մասը ներողություն, վերադաս ասվածը դա իմ եզրույթը չէ։ Վերադաս անվան մասով ինձ զանգահարեց հենց այդ նույն օրը, երբ որ այդ բովանդակությամբ հրապարակումը Facebook-յան իր պատին դրեց պարոն Խզմալյանը, դրանից հետո երբ ես արձագանքել էի կոմենտի կարգով, որ ու շատ կոռեկտ կարող եք տեսնել, ասի ինչ չափորոշիչներով եւ այլն, զանգեցին նախարարությունից եւ ասացին, որ գրառումներ եք անում Facebook-ում, խնդրում ենք ոնց որ թե զերծ մնացեք գրառումներից, ես այդպես հասկացա, եւ ձեզ այս քանի օրը կհրավիրեն նախարարություն եւ ձեզ հետ կզրուցեն։ Ահա, ձեզ հետ կզրուցեն եւ դուք պետական աշխատող եք, պետական կառույցի տնօրեն եք եւ ձեր վերադասն է հանդիսանում նախարարությունը եւ դուք պետք է, այսպես ասած, պետական թատրոնի տնօրենին հարիր պահվածք ունենալ։ Ես այդպես հասկացա, չհաշված որ 2 օր առաջ անմիջապես ուղիղ ինձ պարոն Խզմալյանը պատասխանեց եւ ասաց, որ պետական կառույցի տնօրենին ոչ հարիր բառապաշարով է խոսում տիկին Առաքելյանը։ Ես ճիշտն ասած չգիտեմ, այսինքն եթե թատրոնի որևէ տնօրեն փորձում է ներկայացնել իր արած աշխատանքը եւ փորձում է պաշտպանել իր թատրոնի շահերը եւ շատ կոռեկտ ձևակերպումներ է անում եւ ասում է իսկ կարող եք ասել ինչպես եք այս ամբողջը դուք մոնիտորինգ արել, ինչ եզրակացության եք եկել այն դեպքում երբ որ նույն պարոն Խզմալյանը կառավարության լրատվության մամուլի կենտրոնում այդ ճգնաժամային օրերի մամուլի ասուլիսի ժամանակ հիշատակում է մեր թատրոնը եւ ասում է ահա այս թատրոնը ուղիղ եթերներով շատ ակտիվ աշխատում է եւ այլն եւ այնուհետեւ քեզ կոչում են
թոշակառու, հա, կենսաթոշակառու պասիվ, այն էլ մեր թատրոնի, որը շատ երիտասարդ կոլեկտիվ ունի եւ շատ ավյունով էներգիայով լեցուն դերասաններ են մեզ մոտ աշխատում եւ բազում պրոյեկտներ են կանում։ Պարզ հարց եմ տալի, այսքան ինչ է ստացվում, եթե դու պետական կառույցի տնօրեն ես այս դեպքում եւ այս գերատեսչության ներքո ես գործում, դու պետք է ոչինչ չխոսես։ Իսկ ինչ ենք խոսել մենք, ինչ ես չասեմ, հարցեր ունեմ, չտամ, եթե դուք ինձ այդպես էլ չկանչեցիք, որպեսզի այդ հարցերի պատասխանները ես կարողանամ ստանալ, այնուհետև այսպիսի կարանտինային իրավիճակ եղավ, իհարկե մեկ ժողով ունեցել են, ես չեմ կարողացել բնականաբար այս փուլում գնալ, մեր գեղարվեստական ղեկավարն է մասնակցել դրան։ Տիկին Արաքելյան, ինձ հետաքրքիր է, այսպիսի հայտարարություն անելուց կոնկրետ դուք ամեն ինչ վերցեցիք ձեզ վրա։ Ես մեր թատրոնի մասով Անժելա, մեր թատրոնի մասով թատրոնների տնօրենները, գեղարվեստական ղեկավարները կարծես թե չարձագանքեցին, ինչու։ Եթե չեմ սխալվում, Գոյ թատրոնի գեղարվեստական ղեկավար Արթուր Սահակյանը տաղանդաշատ ռեժիսոր, բեմադրիչ, բոլորը շատ լավ գիտեն Արթուր Սահակյանի Երկիր մեդիայով հարցազրույց էր տվել եւ այնուհետեւ ես Գոյ թատրոնի էջում հանդիպեցի իր գնահատականների մասով եւ կրկին վրդովված էր շատ։ Ես ցավալիորեն պետք է փաստեմ մեկ իրողություն, ես սա ցավով եմ ասում, բայց այս ոլորտում ես տեսնում եմ այդ խնդիրը, որ մարդիկ ունեն մեծ խնդիր, մեծ դժգոհություն, մեծ խնդիրներ, սակայն ես չգիտեմ ինչի հետ է կապված այդ միգուցե վախը, միգուցե լավ գործ չունենք, չխոսենք, դա գիտեք միշտ է այդպես եղել։ Ես նոր եմ այս ոլորտում եւ ես ինձ մշակութային գործիչ անկեղծ ասած չեմ համարում, որովհետեւ չհաշված որ իմ առաջին պրոֆեսիոնալ բարձրագույն կրթությունը երաժշտական կրթություն է, ես դաշնակահար եմ մասնագիտությամբ, 4 մասնագիտություններից մեկը դաշնակահարն է։ Այո, ես այդ ոլորտում եղել եմ, թրծվել եմ, կրթություն եմ ստացել եւ այլն, բայց ես ուղղակի չեմ կարողam հասկանամ, թե ինչու այս ոլորտի մարդիկ շարունակում են մնալ լուռ։ Ինչու այս ոլորտի մարդիկ չեն բարձրաձայնում իրենց խնդիրների մասին։ Իսկ միգուցե այսպես մենք դառնանք ուր ամբողջություն կապ չունի, որ ես մշակութային գործիչ չեմ, այսպես որքան ես ավելի կառավարչական վարչարական գործունեություն եմ հանում որպես տնօրեն, ես ստեղծագործական մասով պատասխանատվությունը ամբողջությամբ տրված է Սամսոն Ստեփանյանին, հա, որպես բեմադրիչ եւ ռեժիսոր, բայց ինձ ուղղակի հետաքրքիր ինչու չեն խոսում, այո, չեն խոսում, խուսափում են, խուսանավում են, մտածում են, որ կարող է հանկարծ իրենց վատ լինի, կամ ես չգիտեմ ինչի համար, բայց եթե մենք ունենք հարցեր, նորություն չի, եթե իհարկե, ես նշեցի, որ դա նորություն չէ, բայց ես կոնկրետ որպես քաղաքացի հենց ունեմ կարիքը լսելու մեր մեծերի կարծիքը, հենց այն տարիքով մեծ մշակութային գործիչների կարծիքը, որոնք չգիտես ինչի լռում են, որևէ գնահատական չեն տալիս։ Իմ հետ զրույցներում նույն այդ մարդիկ, որոնց ես շատ հարգում եմ, եւ երևույթների մասին եք խոսում տիկին Արաքելյան։ Նաեւ այս երևույթների մասին խոսում ենք, իրենք բոլորը շատ նեղված են, ասում են, այսպես չի լինի, այնպես չի լինի, իսկ ինչու չեն խոսում, ինչն է իրենց կաշկանդում։ Միգուցե իրենց խոսքը, իրենց կարծիքը, իրենց տեսակետը սթափեցնող լինի։ Միգուցե իրենց դիրքորոշումը, կեցվածքը ինչ որ կերպ կարող է դարձի բերել մեզ այս գլորվող անդունդից, ճանապարհից։ Իսկ միգուցե պետք է ինչ-որ մի բան անի մեր մտավորականությունը, որը միշտ լուռ համաձայնվում է ամեն ինչին, բայց պատի տակ ինչ-որ չես հասկանում, ինչու տարատեսակ զրույցներ են ծավալում։ Սա հետաքրքիր կետի բերեցիք, մենք դրան կգանք, բայց ես ինչ եմ ուզում խնդրել, ես ուզում եմ այնուամենայնիվ հասկանալ, այդտեղ ձեր նկատմամբ կոնկրետ ինչ-որ բան կար, թե ուղղակի դուք վերցրեցիք ձեզ վրա, ինչու եմ հարցնում, որովհետև նաև դուք Բարգավաճ Հայաստան կուսակցությունից ներկայացված եք, ավականու անդամ եք, բավականին ակտիվ, այսպես քաղաքացիական, հա, կեցվածք ունեք, դրանով էր պայմանավորված, թե ոչ, մյուսները լռեցին, ուղղակի դուք որոշեցիք արձագանքել, պատասխանել եւ եթե ինչ-որ սխալ անարդար բան եք տեսնում, խոսել դրա մասին։ Ճիշտն ասած, ես երբ կարդացի այդ հարցազրույցը, իմ մոտ բնական արթնացավ այդ միտումը, որ պետք է խոսեմ եւ անպայման արձագանքեմ սրան։ Եվ որևէ մեկը չի կարող ինձ մեղադրել, որ համայնքային իմ աշխատանքը որպես ավականու անդամ եւ թատրոնի տնօրենի աշխատանքը, որը շատ ավելի վաղ է եղել, հա, ես շատ ավելի վաղուց եմ թատրոնի տնօրեն, քան որ դարձել եմ ավականու անդամ, երբևէ չեն խաչվել իմ աշխատանքները եւ ես դա ինձ երբեք թույլ չեմ տվել եւ հիմա էլ շարունակում եմ թույլ չտալ եւ չի էլ լինելու այդպես
եթե իրենք չփորձեն մանիպուլացնել դա, որովհետև երբ որ ես 2 օր առաջ լսեցի փոխնախարարին, նա ասաց, որ Ռիփսմե Առաքելյանը իր հռետորաբանությամբ խառնել է ամեն ինչ, իր կուսակցական պատկանելությունը, նախ սկսեմ դրանից, որ ես կուսակցական չեմ, բայց դա բացարձակ կապ չունի, ես տվյալ կուսակցության շահերն եմ ներկայացնում ավականում, այո, եւ այդ ուժը այս պահին իմ ավականու գործընկեր Հենարանն է, եւ ավականու գործառույթները ասած խառնում է իր պետական թատրոնի տնօրեն լինելու գործառույթներին եւ որևէ մեկը եւ նույն փոխնախարարը եւ որևէ մեկը այդ գերատեսչությունից չի կարող գեթ մեկ փաստ բերել եւ իմ թատրոնի ողջ անձնակազմը եւ կոլեկտիվը հանուն արդարության թող կանգնեն եւ ասեն, որ երբևէ առիթ են ունեցել բախվելու այս քաղաքական գծի հետ կամ իմ ավականու գործառույթների հետ, որը մտել է թատրոն։ Դա մշտապես շրջանցվել է, որտեղ ես երբեք այս դաշտը չեմ խառնում այս ոլորտի հետ, մշակույթի ոլորտի հետ։ Եվ սա ուղղակի շատ վատ դրսևորում է, ես դրա համար 3-1 գրառում արեցի եւ ասացի, խնդրում եմ չքաղաքականացնել թատրոնը։ Սա շատ կարեւոր է։ Երբ որ նշում էիք իր ընկերներին է առանձնացել, գուցե այդպիսի հայտարարություն անելով արդարացնում են իրենց հատկացած այդ գումարներն ու միջոցները, որ տրվել են հենց այդ թատրոններին։ Այո, ես ընկերների մասով ասեմ, այո, բոլորն էլ ունեն ընկերներ, բոլորն էլ այդ թվում եւ փոխնախարարը ունի շատ մտերիմ ընկերներ, շատ լավ է, որ ինքը օգնում եւ աջակցում է իր ընկերներին, այդ ընկերներն էլ բավականին հարգարժան մարդիկ են ինձ համար եւ մշակույթի ոլորտում բավականին մեծ ներդրում են արել, բայց բացառապես այդպես ընդգծված եւ ցցուն այդ ամեն ինչը Երևան բերել, որը նկատելի կարող է լինել եւ իմ կողմից եւ բոլոր իմ գործընկերների կողմից, իրենք բոլորը խոսում են դրա մասին, ցավոք չեն հանրայնացնում այդ կարծիքը, սա շատ հստակ է եւ ես նույնիսկ դիմեցի նախարարին կոչով եւ խնդրանքով նաեւ պարոն Հարությունյանին եւ ուղղակի ուզում եի որպեսզի հստակեցնեն թե ինչպես է ստացվում, որ միշտ իրենք այցելում են նույն թատրոններ, միշտ իրենք գնում են այդ նույն թատրոնների պրեմիերաներին, միշտ իրենք փորձում են կարգավորել այդ թատրոնների խնդիրները։ Ես ընդհանրապես փաստ եմ արձանագրել։ Մեր թատրոնը վերջին 2 տարվա մեջ, ինչ ես այստեղ նշանակված եմ տնօրեն, որևէ ներկայացուցիչ նախարարի կամ փոխնախարարի մակարդակով չի հյուրընկալվել, չի եկել, ոչ մի պրեմիերայի որևէ մեկը չի մասնակցել, անգամ մեր թատրոնի 30-ամյակին ոչ ոք չի այցելել, մեր վաստակավոր արտիստ Սամսոն Ստեփանյանի 60-ամյակի հրավերներ ուղարկել են, ոչ ոք չի եկել, Արա Դեղտրիկյանի 60-ամյակի հրավերով որևէ մեկը չի եկել, իսկ ինչ պետք է ես մտածեմ, այսինքն անընդհատ նույն թատրոններն են գնում եւ հետո ինչ որ սա փոքր թատրոն է եւ ժամանակին իրենք մտածել են, որ այս թատրոնը կարող էր եւ չլիներ։ Եվ հիմա այս կարմիր գծով մենք հիմա գալիս ենք մեկ այլ թեմայի, շատ ու շատ թատրոնների գլխի վրա դամոկլյան սրի պես տարիներ շարունակ իրենք կախում են այդ սուրը եւ ասում են, որ մեզ պետք են քիչ թատրոններ եւ օրեր առաջ հանրային հեռուստատեսության եթերում ես տեսա կրկին այդ նույն խումբը, որը ամենտեղ հայտնվում է, իմ գործընկերները, եւ կարմիր գծով անցնում էր այն եզրույթը, որ Հայաստանին շատ թատրոն պետք չէ, մենք ունենք 22 թատրոն, բայց 6 թատրոններ մեզ հերիք է։ Եվ անընդհատ 6 թատրոն, 6 թատրոն, 6 թատրոն, ես հասկացա, որ սա արդեն հստակ մեսիջ է, որ պատրաստվեք 22-ից մենք վաղը մյուս օր միգուցե թողնենք 6 թատրոն։ Եվ դա ես կարծում եմ շատ շուտ իրենք այսպես արագ գործի են դնելու այդ նախագիծը։ Հարցը ես հենց դա եմ ուզում հարցնել, գուցե այս ամեն ինչ դրա համար է, որ հետո այսինքն գրում են, հետո կասեն, այ տեսեք այն ժամանակ այդ շրջան էր եւ ես հա թոշակառուի, հա։ Այո, դուք ճիշտ եք, դուք բացառապես ճիշտ եք եւ այդ գրառումը հենց հիմք էր հանդիսանում։ Ըստ իս ես հենց անմիջապես հասկացա, որ ասում այսպես անմիջապես բռնեցի այդ միտքը, որ միգուցե 2021 թվականի պետբյուջեի հատկացումների ժամանակ մենք կբախվենք այս խնդրին։ Ես առավել քան վստահ եմ, որ բախվելու ենք, առավել քան վստահ եմ։ Գալիս ենք նույն կետի, երբ որ մշակույթի նախարարությունը փակվեց, մշակութային գործիչները ձայն չհանեցին, դե մտածում էին դե ոչինչ, այսպես կշրջանցեն, կգնան։ Հիմա այսպես ինչ որ օջախներ կփակվեն, այսինքն կարող է պահը հասունանա եւ հասնել, ինչպես ասում են, ձեզ։
Գիտեք, անցած տարի թերևս կհիշեք, որ նախկին փոխնախարար Նազենի Ղարիբյանը ահա այսպիսի մի գաղափար ուներ եւ բոլորը սկսեցին քարկոծել Նազենի Ղարիբյանին, ասելով, որ այս ինչ գաղափարներ է բերել, ինչեր է ուզում իրականացնել։ Ես ինքս եմ խոսել այս մասով, բայց ես վստահ եմ եղել, որ սա Նազենի Ղարիբյանը չի, հա, ինքը իրենով որ որոշել է, որ այսպիսի բան պետք է անի։ Այս մարդը որոշակի թիմի ներկայացուցիչ է եւ այդ թիմը այսպես է ուզում։ Եվ հիմա հաջորդ տարի մենք նորից գալիս ենք դրան։ Այս դեպքում արդեն սա Նազենի Ղարիբյանի խնդիրը չէր բնականաբար, սա մի ծրագիր է, որ իրենք որոշել են իրականացնել ցավոք սրտի։ Եւ իրենք գնում են դեպի դրան։ Իհարկե ես շատ իմ գնահատականը հետեւյալն է, որ սա շատ բարդ գործընթաց է լինելու եւ ես չեմ կարծում այդքան հեշտ հանձնվելու։ Եթե այսպես հետևենք թե ինչ արձագանք ստացավ մեր իրականության մեջ այդ անօթևան երեխաների հատուկ դպրոցների փակելը, բանների փակելը, այսինքն այնպես չէ որ հանրային մեծ ընդվզում կամ ինչ եղավ, չգիտեմ, այդ դիմակայություն արդյոք կլինի։ Տեսեք, ուրեմն այն դիմակայությունը, որը բարձրացավ թատրոններում եւ տեղի ունեցավ Նազենի Ղարիբյանի այդ փաստաթղթի դուրս գալուց հետո, գիտեք, հիշում եք, երևի մամուլում էր հայտնվել այդ թուղթը եւ այդպես աղմուկ եղավ, քանի որ դա գաղտնի փաստաթուղթ էր, հա։ Ես հիշում եմ, որ բոլոր այս խոշոր թատրոնների ղեկավարները, որոնց անունը ի դեպ հիմա արդեն ներառված է լավագույնների մեջ, դա այն ժամանակ իրենք չէին նշված, չէ, լավագույնների մեջ, հիմա արդեն նշվել են լավագույնների մեջ, եւ այդ լավագույնների մեջ նշվելու մասով ես տեսնում եմ այսպիսի մի շարունակություն, մենք այնտեղ ունենք մշակութային գործիչներ, որոնք պարբերաբար ակտիվ հանրային հարթակներում խոսում են եւ խոսում են ամեն ինչի մասին, կապ չունի դա մշակույթին է վերաբերում, թե սահմանադրական փոփոխություններին։ Մենք մարդիկ ունենք մշակութային ոլորտում այս պահին, որոնք համարում են, որ թրաֆիքինգի, գենդերային անհավասարության, սահմանադրության, կանաչապատման, բույսերի, քաղաքացու գիտակցության եւ առհասարակ առողջապահության ամեն ինչի մասին իրենք կարող են խոսել հանրային հարթակներից եւ այսպես գեներացվում է տվյալ մարդկանց հեղինակավոր խոսքը, հա։ Եվ հիմա այդ նույն մարդիկ, որոնք չկան այդ ցուցակներում, այսպես ասած, իրենք համարվում են շատ ակտիվ այսպես հրաշալի մշակութային կենտրոններ եւ ստեղծագործական խմբեր, այդ մարդիկ, ովքեր որ ստեղծում են այդ կարծիքը, այդ մարդիկ հետագայում հայտնվելու են տարբեր եթերներում եւ շատ մշակութային տերմինաբանությամբ եւ շատ այսպես մեղմ ձայնի ինտոնացիաներով ասելու են, որ այս ռեֆորմները շատ ճիշտ են եւ անցնելու է գնա, ասում են, այ տեսեք, այս մարդիկ sense խելոք բաներ են ասում, մի բան գիտեն։ Դուք հասկանում եք, թե այս process-ը ոնց է ընթանում։ Այո, պլանավորած կտանեն եւ կհասցնեն։ Այո։ Ես չեմ էլ կասկածում։ Ասել եք, որ մշակույթի դաշտի լուստրացիա է լինելու, բան չմնաց, ինչ նկատի ունեք, հենց սա եք ակնարկում, թե նաև այլ բաներ եք։ Այո, նաև դա եմ ակնարկում, որտեղ մեր մշակութային ոլորտում ցավոք պետք է նշեմ, որ որևէ մեկը բնականաբար այս երկրում այնքան շատ խնդիրներ կան, որ մարդ չգիտի որը ասի, որը չասի, հա, այս գլորվող, այսպես անդունդ գլորվող այս գործընթացները կրթամշակութային քաղաքականության, իրավագիտակցության, հա, մասով, թե մենք ուր ենք գնում այսպես, մշակույթը քանի որ միշտ այսպես ետնապահի դերում է եղել ցավոք սրտի մեր երկրում, նույնը շարունակում է հիմա, իսկ թե ինչպիսի գործընթացներ են ընթանում մշակույթի ոլորտում այս պահին, թատրոնների, համերգասրանների եւ այլ մասով, այո, այստեղ նույնպես կա տակի երկրորդային շերտ եւ այդ երկրորդային շերտը process-ներ է գեներացնում եւ զարգացնում, որի ինֆորմացիային ես տիրապետում եմ եւ ես դրա մասին անպայման խոսելու եմ։ Այո, լուստրացիա լինելու է։ Ես ասել եմ եւ այդ լուստրացիան լինելու է, որտեղ այդտեղ այնպիսի անվանի եւ մեծանուն մարդկանց անուններ կան եւ այդ մարդիկ այս պահին զբաղված են բոլորովին այլ գործով, որը ի օգուտ պետականության չէ եւ ի օգուտ մեր մշակույթի չէ։ Ես սա հայտարարում եմ։ Բայց մյուս կողմից տեսեք, իրենք կարող են ասել, տեսեք, մենք ինչքան հանդուրժող ենք, Տիկին Արաքելյանը, օրինակ այսպիսի բան է ասում, երբ մեր երկրում գժի դաս է, նկատի ունենալով, որ հանրային հեռուստաընկերությամբ ռեպորտաժ էր պատրաստվում Ռուսաստանի Դաշնության ընդդիմադիր գործչի Նավալնու մասին։ Կամ դուք օրինակ նույն կերպ խոսում եք երկրի առաջին դեմքերից մեկի վարչապետի մասին, ասում եք մարդ ոնց կարա փախած թռած լինի իրավապահներից, ընկերների խոհանոցներում թաքնվի ու հետո անունը դնի ընդհատակ ու թանկ ծախի դա բոլորի վրա, ոնց էլի, ոնց, ես տենց էլ չհասկացա, չէ մի չէ, դիմեցի դատախազություն, լավ էլի, սա ձեր
Իրենք Այդ կարող են գրառումներն այո, ես ունեմ քաղաքական դիրքորոշում, բնականաբար, ես ունեմ քաղաքացիական դիրքորոշում, ես հանդիսանում եմ ավականու անդամ, ես ընտրված մանդատ ունեմ եւ ես շատ լավ կատարում եմ նաեւ Երևանում իմ ավականու գործառույթները, դրանում որևէ մեկը չի կարող կասկածել։ Այո, ես ունեմ քաղաքական դիրքորոշում եւ ես կարծում եմ, որ մեր երկրում տեղի են ունենում շատ ու շատ process-ներ, որոնք պետականաշինությանը չեն միտված, այլ հակառակը։ Այո, եւ ես այդ ամբողջ իմ մտորումները, իմ անձնական հարթակում իրավունք ունեմ գրելու եւ ինչպես անընդհատ թմկահարում է իշխանությունը, ժողովրդավար երկրում չենք ապրում։ Սա իմ կարծիքի իրավունքն է։ Ես ինչ կուզեմ կգրեմ եւ ինչպես ինչ կցանկանամ կարտահայտեմ եւ սա իմ քաղաքական մոտեցումն է, իմ քաղաքական դիրքորոշումն է եւ վերջ-վերջո որպես քաղաքական թիմի ներկայացուցիչ, ինչպես դուք գիտեք, մենք պահանջում ենք այս կառավարության 100%-անոց հրաժարականը։ Իսկ ինչ է, եթե ես պետական կառույցի տնօրեն եմ, ես պետք է բոլոր անարդարությունների մասին լռեմ, չխոսեմ եւ ինձ ցուցում տան ասեն ձեր բառապաշարին հետևեք, դուք ռետոր եք, ինչ պետք է անեն, ինձ պետք է աշխատանքից հանեն, թող հանեն, պետք է գան ստուգում անեն իմ թատրոն, թող գան ստուգում անեն։ Սա իրենց մենք քանի որ շատ լավ գիտենք այդ մեթոդներն ու մեխանիզմները, ես որևէ բանի վրա չեմ զարմանում, անկեղծ եմ ասում։ Աշխատանքից էլ ինձ պետք է հանեն, թող հանեն։ Ես բոլոր իրավական ճանապարհներով կպաշտպանեմ իմ իրավունքը, բայց ես ինչ եմ արել։ Ես ընդհանրապես բարձրաձայնել եմ այն խնդիրների մասին, ինչի մասին, որ գտել եմ հարմար, որը կապված է եղել իմ թատրոնի հետ։ Եթե այս ամեն ինչը իրենք պետք է քաղաքականացնեն եւ տանեն քաղաքական հարթակ, քավլիցի ինչ ուզում են թող անեն։ Ես որևէ մեկի հետ չունեմ։ Ես ինքս իմ տեսակով լրագրող մարդ եմ, ես ամբողջ կյանքս 20 տարուց ավել լրատվամիջոցներ եմ ղեկավարել, ինքս գործող լրագրող եմ աշխատել եւ իրենք նաեւ մեր լրագրող իշխանավորները լավ գիտեն, չէ՞, մենք էլ իրանց ենք լավ ճանաչում։ Հետո ինչ որ շատ բան չենք խոսում։ Գիտենք, չէ՞, այդ նույն ժամանակահատվածում ենք մենք բոլորս աշխատել միասին, նույն դաշտում։ Եվ իրենց թիմակիցներին ինքնես կարող ենք շատ հետաքրքիր պատմություններ պատմել իրենց մասին։ Խոսեցիք մշակութային գործիչների, արվեստագետների մասին, որ զարմանում եք, թե ինչու եւ նաեւ ասում եք, որ գուցե վախենում են ինչ որ բաներ կորցնել, չգիտեմ ինչ։ Դուք լավ գիտեք, որ ես այդ ոլորտում բազմաթիվ ընկերներ ունեմ եւ նաեւ ինչպես դուք, հա, բայց մենք առանձնազրույցներում այլ կարծիք ենք լսում, որ այսպես Հիմա մենք տեսնում ենք, տեսեք, դուք ասում եք, որ հնարավոր է որ վախենում են աշխատանք կորցնելով, բայց շատերը կան, որ բացարձակ կապ չունեն։ Դա ինչով եք բացատրում եւ նաեւ ինչով, որովհետեւ պաշտպանել են հիմա անհարմար է զգում ասել, որ մենք սխալվել ենք, որ մենք մեզ ճիշտ չենք պահել, որ այո, հա, գուցե մեզ խաբել են կամ գուցե մենք խաբված ենք։ Դա է պատճառը։ Բայց տեսեք նաև օրինակներ էլ կան, հա, Վահան Արծրունին օրինակ ինչ որ բան խոսեց, ասեց, որ չէ, այսպես չի, օրինակ բացահայտ Արամոն խոսեց նաև։ Այսինքն նաև այսպիսի բաներ կան։ Ինչ եք կարծում, ինչու վախն է, թե իսկապես չեն ուզում ընդունեն, որ իրենք սխալվել են։ Այն մարդիկ, որ մենք այն մարդկանց մասն եմ խոսում, որ մենք շատ լավ գիտենք։ Թե չգիտեմ, այս բանը վախենում են, որ դեռ հանրության մեջ այդ ագրեսիան կարող են իրենց վրա հարձակվել։ Գիտեք, ընդհանրապես դիսկուրսը մեր երկրում այս վերջի 2 տարվա ընթացքում այնքան շրիշակից ներքև է իջել։ Շրիշակից ներքև մինուս անվերջություն, հա, ոչ թե շրիշակի մակարդակ, այլ ներքև շրիշակից։ Ես նաև կարծում եմ, որ այս մարդիկ տեսնելով այս խայտառակ հայհոյանքների ինդուստրիան, որը գործում է մեր երկրում, ուղղակի այս մարդիկ, լինելով նաև պատվարժան մարդիկ, հարված մարդիկ, ուղղակի վախենում են մտնել այդ դիսկուրսի մեջ, որտեղ իրենք գիտեն Երբ որ ինչ-որ մի բան խոսում են, մի 1000 fake միանգամից այս մարդկանց սկսում է բարոյալ զրկել, բարոյալ լքել, այս մարդկանց սկսում է ամենավերջին հայհոյանքները տալ։ Գիտեք, ինձ էլ են տալիս։ Ես տեսնում եմ, որ երբ որ նույն քաղաքային իշխանությունում ինչ-որ բան եմ խոսում կամ ինչ-որ ելույթ եմ ունենում, դուք չեք պատկերացնի ինչեր են ասում։ Մարդ ուղղակի պետք է բնականաբար ուժեղ լինի եւ փորձի կանգնել եւ այդ մանիպուլյատիվ հայհոյանքներին տուրք չտալ։ Ես հասկանում եմ, դա շատ դժվար բան է։ Սկզբից ես էլ շատ ծանր էի տանում, բայց հիմա բացարձակ չեմ վերաբերվում, չեմ էլ կարդում։ Հաճախ ընկերներս ասում են, տեսել են, ասում եմ, մի կարդացեք, ինձ էլ մի ցույց տվեք։ Ես գիտեմ ինչ է կատարվում։ Ես գիտեմ ինչ է կատարվում, բայց գիտեք ամեն մարդ չի որ կարող է դիմակայել եւ դիմադրել դրան։ Այսինքն այսօրվա դրությամբ մարդ երբ որ ուզում է իր կարծիքը արտահայտել, թեկուզ դժգոհություն ներկայացնել եւ իր բողոքը կամ իրեն ասում են հակահեղափոխական ես կամ ասում են քոչարյանական ես կամ ասում են սերժական կամ չգիտեմ, հա, ասենք իրենք արդեն այդ շտամպները ունեն,
ձևավորած, այսքան խեղճ մարդը չգիտի ինչ անի, ասում է լավ, ես ուզում եմ ինչ-որ մի բան ասեմ, մի բանի վերաբերյալ իմ բողոքը ներկայացնեմ։ Ուրեմն ես ինչ-որ ինչական պիտի լինեմ անպայման։ Ինձ թվում է սա է խնդիրը, որը այսպես բռնանում է մարդու խոսքի ազատությունը։ Այո, սա է սոցիալական մեդիան, այն հարթակն է այսօր, եւ ոչ միայն սոցիալական, ինչու՞ միայն սոցիալական։ Մենք տեսնում ենք, որ ինչ որ հեղափոխության պահապաններ կային, որ բակից բակ էին գնում, մարդկանց ահաբեկում էին, ասում էին հանկարծ բերաններ չբացեք, բան չխոսեք։ Մենք ոչ չէ՞ որ այս իրողությունների ականատեսն ենք այս ժամանակաշրջանում։ Ինչի մասին է խոսքը։ Դա էլ կա։ Ինձ նաև հետաքրքիր է 2 տարի, քիչ ժամանակ չէ, 2 տարին։ Կոնկրետ ձեր ոլորտում ինչ որ բան նկատելի է, ինչ որ փոփոխություն, ինչ որ բան կա, թե ոչ։ Թատրոնի ոլորտը նկատվում է։ Թատրոնի մասին եմ խոսում։ Դե տեսեք, ես ասեմ երկու իրավիճակը, որ շարունակվի, դա վստահաբար ինչ ծանր հետևանքներ է ունենալու հենց թատրոնի մասին եւ հիմա դուք ասում եք, կարող ենք մենք, չգիտեմ, բան սոցցանցերով, չգիտեմ, ինչ ներկայացումներ տալ, բայց նաեւ հասկանալի թե դա ինչքան անլուրջ բան է, որտեղ թատրոնը միջավայր է, թատրոնը մթնոլորտ է եւ այլն, այսինքն այս նաեւ ճանապարհ չի։ Սա հետևանքները Բնականաբար, տեսեք, շատ լավ հարց եք տալիս, որտեղ այս պահին հենց հիմա փաթեթ ենք պատրաստում, մենք նույն թատրոնի տնօրեններով խորհրդակցում ենք եւ դա նաեւ նախարարությանն է ներկայացվելու այս քանի օրը փաթեթ, որը կներկայացվի Պարետատանը, որ թույլ տան մեզ գոնե մեծ թատրոնների բեմերում, մեծ թատրոնների եւ նաեւ բացօթյա տարածքներում, այն թատրոնների բացօթյա տարածքներում, այսինքն բոլոր թատրոնները չէ, որ ունեն բացօթյա տարածք, կոնկրետ մեր թատրոնը չունի այդ տարածքը, թե չէ սիրով մենք էլ այդ բացօթյայի ռեժիմը եթե թույլ տան կաշխատենք։ Բայց քանի որ թատրոններ կան չունեն այդ հնարավորությունը, մի քանի մեծ թատրոնների բեմեր բոլոր այդ ախտահանիչ միջոցներով եւ այլնով կազմակերպեն, հա, եւ հանդիսատեսին շախմատաձև նստեցնելու սկզբունքով թույլ տան մեզ գոնե մենք ասենք նույն մեր կամերային երաժշտական թատրոն, ասենք գնա Պարոնյան թատրոն կամ Սունդուկյան, չգիտեմ ինչպես որ կհամաձայնվեն եւ այդ բեմից մենք օգտվենք եւ այդ մեծ բեմի միջոցով կարողանանք մեր ներկայացումները վերականգնենք գոնե ինչ որ չափով, հա, գոնե նաեւ հանդիսատեսը այս ստրեսային վիճակից դուրս գա, գոնե հանդիսատեսը բացի այս ամենօրյա շտապօգնության այս սերենաների, այս ազդանշանների, ձայներից, այս հոգեբանական դեպրեսիվ վիճակից դուրս գալու միջոց եւ մեր հանդիսատեսին եւ թատրոնը ինչ որ չափով վերականգնելու մասով եւ նաեւ մենք աշխատենք, որովհետեւ եթե դերասանը ամիսներ շարունակ եւ նույն նաեւ երաժիշտը, երգ-վոկալիստը իրենք որ չեն աշխատում, հասկանում եք, չէ՞, սա պրոֆեսիոնալ աշխատանք է, արվեստը շատ սպეციფიկ բնույթ ունի եւ այս մարդիկ այսպես ասած ֆորմայից դուրս են գալիս եւ լուրջ վերականգնողական խնդիր ենք մենք հետագայում ունենալու։ Հիմա այս շաբաթ տեսնենք թե այս փաթեթի ամբողջական տեսքը ինչպիսին կլինի եւ Պարետատանը պետք է ներկայացնենք, որ տեսնենք իրենք մեզ թույլ կտան աշխատենք թե ոչ։ Ես դա էլ չեմ հասկանում, երբ որ ռեստորանները աշխատում են, սրճարանները աշխատում են, մոլերը աշխատում են եւ այլն, այստեղ parza չէ, այնտեղ պետք է հարկեն այդ մարդկանց, հարկման խնդիր կա։ Հիմա թույլ տան մենք էլ աշխատենք, որ գոնե կարողանանք մեկ տոմս վաճառել եւ մեր արտաբյուջեով գոնե կարողանանք մեր հոսանքի եւ գազի գումարները վճարել, որտեղ այդ գումարների համար մեզ պետությունը չի ֆինանսավորում։ Շատ լավ։ Եվ վերջին թեման, ես ուզում եի քաղաքապետարանի մասին խոսել, հիմա տեսեք շատ է ասվում, չէ, որ մենք կանխարգելիչ միջոցներ չարեցին, բայց ինչքան բաներ կախված քաղաքապետարանի, քաղաքապետի աշխատանքից, դուք էլ հիշում եմ, այսպես հեգնելով բան ասում էիք, ուր է այս մարդը, մի քիչ ավելի կոպիտ բան ձևով էիք ասել, դիմում էիք քաղաքապետի, մարդկանց էիք դիմում, որ գաղտնի կորել է քաղաքապետը, կորել է գնան եւ գտնեն, հետո պարզվեց, որ ֆոբիաներ ունի, վախեր ունի, սենյակից դուրս չի գալիս, ինչ որ չգիտեմ, ինչ որ լրացուցիչ դիմակներով, մասկաներով, չգիտեմ ինչով է շրջում։ Հիմա դե այդպես իրենք ֆոբիաներով ապրեցին, վախեցան, Վրաստանում փողոցները մաքրեցին, Թիֆլիսում հա մաքրեցին, մուտքեր ամեն ինչ արվեց։ Մեր քաղաքապետը այդպես թաքնված մնաց։ Շատ կարևոր հարց, ինչ եք պատրաստում այս առումով անել։ Այսինքն Այս բաց թողումը ի սկզբանե, հենց կոնկրետ Երևան քաղաքում քաղաքապետարանից թույլ է տրվել։ Էլ մնացած մեծ աշխատանքների մասին չենք խոսում, ընդհանրապես կազմակերպչական այսպիսի աշխատանքների մասին։ Ես մենակ մեկ օրինակ կբերեմ, Թբիլիսի քաղաքապետ Կախակալաձեն ինչպես էր ընդհանրապես վերաբերվում քաղաքային այս ամբողջ համաճարակային վիճակին եւ իր ամենօրյա ուշադրության ներքո էր այս ամբողջը եւ ինքն անձամբ էր հետևում եւ նաեւ ինքն անձամբ էր մասնակցում այդ աշխատանքներին։ Ես նաեւ ուզում եմ Մոսկվայի քաղաքապետը Սոբյանինը, հա, դուք տեսնում եք թե ինչ ամենօրյա ռեժիմով
Մոսկվայի ամբողջ այդ քաղաքային իշխանության համակարգման աշխատանքները ինչպես են իրականացվում, այո, դուք ճիշտ եք, ցավոք, Երևանը որպես համայնք բացակայեց այս գործընթացներից, իհարկե քաղաքապետը պարբերաբար նշում է, նաև իր մամուլի քարտուղարը ասում է, որ քաղաքապետը չի սիրում այսպիսի հանրային գործառույթներ իրականացնել Facebook եւ այլն, բայց չեմ կարող հասկանալ, ոնց չեն սիրում Facebook, իրենց ամբողջ թիմակիցները Facebook-ում են բնակվում, ասենք Մարությանը ինչի՞ց է վախենում։ Facebook-ում չի, բայց թող մենք աշխատանքի տեսնենք։ Չէ, այսինքն նաև պիտի մի բան անի, որ Facebook-ում ցույց տա գոնե։ Հիմա սա է, ես մեր վերջին Բայց մենք պիտի Արաքելյան, մենք հիմա այսպես շատ ժպիտով անցնում ենք, մինչդեռ հետո էլ ընտեղ ասում են, լավ է, 27,000 ունենք, 30,000-ի փոխարեն, այսպես հանգիստ, ինչ որ դրամասին։ Դե գիտեք, արդեն ես էդ եմ ասում, մարազմի, այսինքն մենք նորմալ է, որ 10 հոգի, դե արդեն պատրաստ եղեք ամեն օր 10 մարդ պիտի ունենան։ Դե գիտեք, այսինքն սա քարոզչության տեխնոլոգիաներ են, որ մարդուն անընդհատ մանիպուլացնում են։ Սա չէ որ տեխնոլոգիաներ են։ Մենք լավ գիտենք, թե ինչպես է աշխատում այդ մանիպուլատիվ տեխնոլոգիան, որը անմիջապես այսպես ազդում է մարդու հոգեբանության վրա։ Հիմա նույնն է, ասում են, գիտեք ինչ, պիտի 30,000 լինի, 27 է, արդեն լավ է, ասում են, օ, այս ինչ լավ է, 3,000 հոգի պակաս ա եղել։ Ու մեկը չի նայում, տեսնի թե ընդհանրապես վիճակագրությունով մենք որ երրորդն ենք այս ամբողջ։ Հիմա վաղը կարող ասեն 10 թատրոն պիտի փակենք, հետո ասեն ընդունենք փակեցինք։ Ես չեմ բացառում։ Չլավ է։ Ես չեմ բացառում։ Կարող է ասեն, գիտեք ինչ, այս 22 թատրոնները, որը գոյություն ունեն, անիմաստ թոշակ ենք տալի։ Եկեք 6 թատրոն պահենք, այն մնացածի փողով ձեր թոշակները բարձրացնենք, ասեն, հայ մարդ մեզ պետք չէ թատրոնները։ Թատրոնները չեն, հիմա արդեն չեն գիտակցում, որ վաղը կարող է մոտենալ հենց իրենց։ Իհարկե։ Բնականաբար բոլորին են մոտենալու եւ ես դրա համար ընկերներին ասում եմ, երբ որ ես հիշում եմ անցած տարի նույն մի քանի թատրոնների անուններ կար, որ սրան օպտիմալացնեն նրա այդ նրան, մենք եկայինք այդտեղ համազգային թատրոնը կար եւ անկեղծ ասած ես շատ մեծ հարգանքով եւ սիրով եմ վերաբերում համազգային թատրոնի գեղարվեստական ղեկավարին, իսկապես շատ շնորհալի աղջիկ է եւ իր բոլոր ներկայացումները ես միշտ հաճույքով գնում նայում եմ համազգայինում, բայց երբ որ այնտեղ խոսում էին, որ մեզ պետք չէ այսքան թատրոն, 6 թատրոնը մեծ հերիք է, թատրոն մեծ հերիք է, ես զարմացա, թե ինչու Նարինեն չի արձագանքում դրան, որտեվ անցած տարի այդ նույն թիրախում հայտնվել էր համազգային թատրոնը։ Հիմա հասկանում եմ չի հայտնվի, որտեվ այնտեղ այլ հարաբերություններ են արդեն, այլ հարաբերություններ կան։ Հա, անցած տարի հայ-հայը փակում էին, իրենց էլ մեզ է եւ ես այսպես թեւ ու թիկունք լինելով համազգայինին մենք այսպես միասին, այսպես համախմբված շատ լավ ստացվեց, համախմբված մենք այսպես կանգնեցինք եւ թույլ չտվեցինք, որպեսզի այդ process-ներին գնան։ Հիմա հանրայինում ինչու են լռում իրենք, ինձ դա էլ է էլի մի փոքր զարմանալի է թվում։ Մանավանդ որ հենց իրենք անմիջապես եղել են այդ թիրախում եւ ասուլիսներ մենք տվեցինք, 1000 տեսակի գործընթացներ համատեղ իրականացրեցինք։ Եկեք փակենք եւ մտածելու ժամանակ տանք մյուսներին։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Դիտողներին այսօր իմ հյուրն էր Պետական կամերային երաժշտական թատրոնի տնօրեն Ֆրիցիմե Արաքելյանը։ Շնորհակալություն։